Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանի շուրջ անվտանգային խնդիրների մասին զրուցել եմ հասարակական քաղաքական գործիչ Նարինե Դիլբարյանի և պահպանողական կուսակցության ղեկավար Միքայել Հայրապետյանի հետ, բարև ձեզ։ Տիկին Դիլբարյան, Հայաստանն ընդունել է Ռուսաստանի հերթական առաջարկը սահմանագծման և սահմանազատման վերաբերյալ, արդեն տեղեկացանք, որ Հայաստանը դրա վերաբերյալ գրություն պաշտոնական ուղարկել է Մոսկվա։ Այն պայմաններում, երբ Բաքուն չոր է պահում վարորդը և ամեն պահի էսկալացիա դիմելու ռիսկը չի չեզոքացել։ Գնալ այս գործընթացով եռակողմ ֆորմատով ինչ վտանգներ և ռիսկեր է պարունակում և նաև հակառակ կողմը գանք, չգնալ այս գործընթացի ինչ կարող է նշանակել։ Իհարկե ճիշտ է, մենք պետք է երկու հնարավոր ճանապարհներ քննարկենք, A ինչ է նշանակում գնալը եւ B ինչ է նշանակում չգնալը։ Նախ արձանագրենք, որ գնալը միանշանակ Հայաստանի համար ունենալու է շատ վատ հետևանքներ եւ փաստորեն կարող ենք ասել, որ ներկայիս կառավարությունը առաջնորդվում է չդիմադրելու եւ ամեն ինչ հանձնելու, ամեն ինչի հետ համաձայնելու, հանուն այդպես առասպելական խաղաղության կարգախոսով եւ կարծես մտադիրել չէ փոխել իրավիճակը։ Բայց մենք պետք է նայենք նաև մի փոքր ետ եւ հիշենք, տեսեք, 44 օրյա պատերազմից հետո մենք ստացանք նոյեմբերի 9-ի այդ հայտարարությունը եւ փաստաթուղթը իրենց բոլոր կետերով հանդերձ, որտեղ իհարկե շատ կետեր չկային, բայց կային նաև կետեր, որոնք կարող են ինչ-որ կռվան լինել, դիցուկային, որ Հայաստանը կանգնում է եւ Հայաստանի եւ Ադրբեջանը, այսինքն պատերազմող կետերը կանգնում են այնտեղ, որտեղ այո եղել են իրենց տարածք այդ հատվածներում եւ իհարկե այնտեղ նշված էր, որ գերիները պետք է վերադարձվեն, ժամկետ չկար, բայց այդ կետը նշված էր։ Անցել է արդեն 1 տարի եւ ավելին, բայց հենց այն կետերը, որոնք կարող են ինչ-որ չափով նպաստել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության, ըստ էության ես միացնեմ այդ երկուսը եւ ասեմ հայկական կողմի շահերին, դրանք կատարված չեն։ Եւ դրա վերաբերյալ միայն ինչ-որ բացատրություններ ենք լսում ու գնում ենք ուշ, գնում ենք դեպի նոր համաձայնություն, որտեղ հաստատ արդեն կարող է ընդամենը 1 կամ կես կետ համապատասխանել հայկական շահերին, բայց չկա որևէ երաշխիք, որ դա կկատարվի։ Մենք հիմա ինչ ունեցանք, ինչու ենք գնում այս համաձայնագրին։ Ունեցանք մեկօրյա պատերազմ, տեսեք ինչ տխուր եզրույթներ են, չէ՞, մեր կյանք մտել 44 օրյա պատերազմ, մեկօրյա պատերազմ։ Եվ այդպես մեկօրյա պատերազմ եւ նորից թվում է թե էլի ինչ որ համաձայնություն այսպես հրադադար, բայց առնվազն պետք է կարճատես եւ կարճամիտ լինել, դա ամենամեղմը, որպեսզի հասկանաս թե նույն ճանապարհով դու գնում ես դեպի դժոխք, այսինքն Հայաստանի պետականության կործանում։ Հիմա դուք կհարցնեք, ինչ պետք է անի ենթադրենք կառավարությունը, չգնալով դրան։ Նախ տեսեք, արդյոք հայտնի են այս սկզբունքները, որոնցով մեզ առաջարկվում է մասնակցել այդ սահմանագծում սահմանանշման, դելիմիտացիա, դեմարկացիա կոչվող երևույթին։ Բոլորովին դրա մասին մեզ ոչինչ չի ասվում, միայն գիտեք Նիկոլ, ասում եք գաղտնի գործընթացներ են, գաղտնի գործընթացներով, այո, բայց գաղտնի գործընթացներով չեն անում, գաղտնի գործընթացներով գիտեք կարելի է մեկին առևանգել, բայց առժամանակ որովհետև հետո բացահայտ կդառնա, որ դու նրան առևանգել ես։ Գաղտնի գործընթացներով սահմանագծում սահմանանշում չեն անում։ Գաղտնի գործընթացներով պետության հանձնում է որպես կատարվում։ Պարոն Հայրապետյան, հասկանանք ռուսական այս նոր առաջարկը, որի մասին խոսեց Նիկոլ Փաշինյանը, նոր բան է, որովհետև այն հաջորդեց նոյեմբերի 16-ի Բաքվի էսկալացիային։ Չեմ կարծում, թե նոր բան է, ինքն ասած, որ 3 այդպիսի առաջարկություն է եղել, կարծում եմ 3-ն էլ նույնն են, դետալների մեջ տարբերություն կարող է լինել, պարզապես մի փոքր ձգձգվում է, Ադրբեջանն էլ շտապում է այդ հարցում, որովհետև ժամանակն ի վնաս թուրքական կողմի է աշխատում, թե հիմա դարձյալ կհաջողվի ձգձգել, չգիտեմ, բայց որ հայտարարեց, որ ես եւ առաջինին էի պատրաստ եւ երկրորդին եւ երրորդին եմ պատրաստ ստորագրել, բայց սա խորք ունի, գիտեք, նույն վիճակներ 1920 թվականին, երբ որ մեր պետականությունը կորսվեց, դրոլեգրան համաձայնագրով, ինչքան մենք ձգձգում ենք, գուցե ի վնաս մեզ է աշխատում, գուցե հակառակը եթե ձգձգենք հոգուտ մեզ կաշխատի, ինֆորմացիայի լուրջ պակաս կա եւ ոչ ես, ոչ դուք, ոչ որևէ մեկ ովքեր որ հենց անմիջապես գործընթացի մեջ չեն կարող հստակ եզրակացություններ անել։
հաստատ ինչ որ շատ լուրջ բան է կատարվում, ոնց որ Թումանյանն էր ասում ժամանակին, չէ, հիմա բոլորը տեղից վեր են կացել, բոլոր ժողովուրդներն իրենց ունեցածով հրապարակ են ելել, հիմա հրապարակ է ելել թուրքական աշխարհը, հիմա հրապարակ է ելել անգլոսաքսական աշխարհը, մենք տեսնում ենք, թե ինչ նույնիսկ ստորջրյա բախումներ կան ռոմանական եւ անգլոսաքսական աշխարհի միջև, մենք այստեղ ինչ խնդիր պիտի ֆիքսենք մեզ համար, մենք դեռ նույնիսկ խնդիրը չենք առանձնացրել, գոնե հանրային մակարդակում կարծում եմ, թե իշխանությունները պիտի որ առանձնացրած լինեն, որովհետև իրենք տիրապետում են տեղեկատվության։ Այլապես հաջորդ քայլով այստեղ կժամանի եւս մեկ Ալեքսանդր Միասնիկյան, որը հայրենասեր մարդ էր, գիտեք, Վահան Տերյանի հետ ամսագիր էր տպում Մոսկվայում, ակունքով հայ մարդ էր, բայց իր կառավարությունը գնաց Կարսի պայմանագիր ստորագրելու, իր կառավարությունը Նժդեհին համոզեց, որ Սյունիքը թողնի, այսինքն բայց Սյունիքը մնաց հայկական, Նժդեհին համոզելը դա այն համոզելը չէր, պարզապես Նժդեհը կատարեց իր գործը, իր իբրև ռազմական հրամանատարի գործը, եւ հետո արդեն դիվանագետների խնդիրն էր։ Չէ, Նժդեհը մենակ ռազմական գործիչ չէր։ Այս Սյունիքի հատվածով ինքը նաեւ դիվանագիտական լուծումներ տվել, որովհետեւ ես կարծում հենց այն ժամանակ եւս ուզում էի Նախիջևանի հետ լուծել եւ Սյունիքի խնդիրը, այսինքն միավորել։ Լուծված պրտացա ռուսական առաջարկը հենց դա էր ժամանակին։ Մենք այսօր ունենք Սյունիքը կորցնելու վտանգ, ռեալ վտանգ ունենք։ Որոշ ժամանակով այո, որովհետև Սյունիքը կարծեք թե Ալեքսանդրա, նույն խաղն են խաղում ռուսները մեր գլխին թուրքերի հետ, ինչպես 100 տարի առաջ։ Ալեքսանդրապոլի նման լինի կարծեք թե Սյունիքը, եկան Ալեքսանդրապոլն էլ վերցրեցին ժամանակին, հետո ռուսական բողոքների իբրև թե եւ ռուսական ճնշման տակ թուրքերը Ալեքսանդրապոլից ետ քաշվեցին։ Հիմա նույնը կարող են խաղարկել Սյունիքում, բայց ի տարբերություն այն ժամանակվա արագությունները փոխվել են, տեխնոլոգիաները փոխվել են եւ կարծեք թե մենք միայնակ չենք աշխարհում։ Պարզապես պետք է շատ լուրջ կամուրջներ փորձենք գցել հնարավոր եւ անհնարին դաշնակիցների հետ, նույնիսկ մշակենք խոսակցության այն լեզուն, որը պետք է կիրառել թշնամու հետ, Ախոյանի հետ, մրցակցի հետ, չխոսելով միայն կրակելով ոչինչ դուրս չի գա։ Տիկին Դիլբարյան, մենք կարող ենք խուսափել նոր Կարսի պայմանագրից այն պարագայում, երբ որ Հայաստանի քաղաքական դաշտում եւ ոչ միայն հանրային դաշտում երկբևեռվածությունը նաեւ այդ առումով արտաքին քաղաքական կողմնորոշման բավական ցցուն է։ Մի մասը հայտարարում է, որ պետք է դուրս գալ հապկից, Ռուսաստանի պետք է մոռանալ, որովհետեւ նա չի կատարում իր դաշնակցային պարտավորությունը, մյուս մասը ծայրաստիճան այլ կերպով արևմտյան, կողմնորոշում ունեցող հայտարարում է, որ պետք է անպայման հակառակը պետք է Ռուսաստանը միայն լինի մեր հովանին եւ պետք է մոռանանք արևմուտքի մասին։ Եթե խոսում ենք 20 թվականի մասին եւ ընդհանրապես պատմության այդ կրկնվելու պատմությունը ընդհանրապես միշտ նույնն է, ժողովուրդները միշտ Պարոն Հայրապետյանն ասում է, որ ժողովուրդները դուրս են եկել, ես համոզված եմ, որ հրապարակ են դուրս եկել, բայց այօրինակ հայերը դուրս չեն եկել, ոչ իրենց առաջնորդով եւ ոչ իրենց ուժերով։ Իրենք նստել սպասում են փրկչի, փրկիչը կգա արևելքից, արևմուտքից, հարավից, թե հյուսիսից, բայց փորձը ցույց է տալիս, որ փրկիչը չի գալիս։ Ես ընդհանրապես այն կարծիքին եմ, որ հնարավոր եւ անհնարին դաշնակիցների որոնումը մենք երևի պետք է դադարեցնենք։ Գոնե այսօր 21-րդ դարում եւ լիովին համաձայն եմ, որ ժամանակը խիստ փոխվել է եւ ազգերի այդ մտայնությունը, ինքնությունների պայքարը սրվել է։ Ես վերջերս մի նորվեգացի սոցիոլոգի նյութերին էի հետևում եւ նա թրքական ինքնությունը կոչում էր գեր ինքնություն եւ նշում էր, որ այդ գեր ինքնությունը հաղթում է արդեն եւ Եվրոպայում մեծ հաջողությունների է հասել եւ անգլոսաքսոնական աշխարհում եւ այլուր այդ ձևակերպումը գեր ինքնության ինձ թվաց իսկապես գեր ճշգրիտ։ Գիտեք, արդեն ազգային ինքնությունների զարգացման մի նոր փուլում ենք եւ գեր ինքնությունները, ինչպիսին թուրքական ինքնությունն է, ժամանակ չունի սпасելու։ Ինքը հաղթել է ամենուր, հիմա մենք ուզենք թե չուզենք պետք է խոստովանենք, որ այս տարածաշրջանում հայկական բարձրաբանդակում թուրքական ինքնության նպատակների, այսինքն համաթուրանականության հաստատմանը խանգարում է Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ թե հենց այնպես ինչ որ Արցախն էր խանգարում կամ չգիտեմ Նախիջևանը կամ միայն Սյունիքը։ Եկեք անկեղծ լինենք, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը
ընդհանրապես իր գոյությամբ եւ իր հնարավոր հայկականությանը բնորոշ արտաքին քաղաքական օրակարգով խանգարում է այսպես թուրքական պետություններին։ Ուստի նրանց հետ որևէ բան պայմանավորվել կարելի է միայն ուժի միջոցով։ Ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ մենք գիտեք արդեն վառոդ էլ կարծես չունենք մեր վառոդամաններում։ Այո, հիմա օրինակ վարչապետը զարմանում է, թե ինչու են։ Ես բավական ժամանակ իսկապես մտածում եի, գերիների հարցը շատ ցավոտ խնդիր է, բայց ինչու ենք մենք այդքան դյուրին հանձնվում։ Սակայն այս խնդրի մասին, գիտեք, խոսողը պետք է ունենա նաև բարոյական իրավունք։ Երբ դու դիվանագիտական եւ մնացած այլ ասպարեզներում անընդհատ հանձնվում ես եւ պահում ես ըստ էության նսեմացված կարգավիճակ, ապա այդ զինվորը, այդ 17 չէ, արդեն 18 կամ թեկուզ ավելի բարձր տարիքի զինվորը, զինվորականը իր յետևում թիկունք չի տեսնում եւ նա մոլորված է։ Մենք գերիների ներողություն կանադառնանք առանձին հարցով։ Գիտեք, դա նշանակում է մենք չպետք է գնանք հենց հիմա այդ անհայտ 3 սկզբունքների հիման վրա ինչ որ դելիմիտացիա եւ դեմարկացիայի։ Մենք նախ պետք է ասենք, որ այդ սկզբունքները պետք է հստակեցվեն։ Լինեն դրանք քարտեզներ, ցանկացած իրավիճակում կան ելքեր։ Ես ուզում հիշեցնել դաշինքի անվանումը ելք եւ աստվածաշնչյան այդ հрьяաների կողմից ստեղծված գիրքը, ելից գիրքը միշտ ցույց է տալիս, որ ելք կա։ Ելքը հրապարակային, ասել, որ կան այսպիսի առաջարկներ։ Կա նաեւ առաջարկություն, չէ՞ որ ՀՀԿ Մինսկի խումբը իր մանդատի ներքո նաև ամբողջապես եւ Ռուսաստանի կողմից եւ մյուս երկու համանախագահների Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի նպաստի այդ գործընթացին։ Եկեք հրապարակենք, հրապարակային բարձրաձայն գնանք այդ ճանապարհով։ Ինչն է մեզ խանգարում։ Պարոն Հայրապետյան, նախ անդրադառնանք եւ ռուսական այդ առաջարկին, դեմարկացիայի դելիմիտացիայի վերաբերյալ ձեր տեսակետին, նաեւ մենք խոսեցինք դաշնակցային հարաբերությունների մասին։ Դուք կարծում եք, որ այսօր մենք դաշնակցային շրջանակ չունենք, որը կարող է զուգահեռ լինել, համարժեք լինել Հայաստանի շուրջ մարտահրավերների եւ սպառնալիքների։ Ունենք դաշնակից բառը հենց ինքը նշանակում է, որ որոշակի շահերի համընկնում պետք է լինի, հա։ Այսօր Ռուսաստանի հետ մեր շահերը չեն համընկնում։ Ըստ էության մենք, որ ասում ենք դաշնակից, այն էլ ռազմավարական դաշնակից, դա սուտ է, կեղծիք է։ Ժամանակավորեն հասկացություն։ Մենք ում շահերի հետ կարող ենք համադրել մեր շահերը, կարծեք թե մեր քաղաքակրթական ընտանիքի հետ, որովհետև հիմա ասում էր Տիկին Դիլբարյանը գերինքնության մասին թուրքական, որը իրոք կա եւ նոր չէ եւ 100 տարի առաջ էլ ազգությամբ ոչ թուրք, բայց իրեն թուրք համարող Էնվերը Միջին Ասիայում սպանվեց, գնացել այնտեղ էր թուրքական աշխարհը ոտքի հանում։ Ջեմալը այստեղ Թիֆլիսում էր, հա, որ մերոնք խփեցին, հենց KGB-ի շենքի մոտ Թիֆլիսում։ Թիֆլիս էր եկել եւ Մոսկվայից էր գործում։ Բաքվում էին մասնակցում։ Իհարկե, թուրքական ինքնությունն ունի դա։ Հիմա դրա դեմ մենք միայնակ ենք, թե էլի կան քաղաքակրթական բեկորներ կամ կենտրոններ, որոնց շահերին չի համապատասխանում դա։ Եթե կան, ուրեմն դրանք են մեր դաշնակիցները։ Ռուսաստանը ոնց որ թե պարտված սուբցիվիլիզացիա, ենթաքաղաքակրթություն լինելով ինքը տրվել է այդ հոսանքին, նույնիսկ փորձում է ինքը տեղավորվել, որպես շատ թուրքական էթնոսներ ունեցող իր ներսում ինքն է փորձում թուրքական, կարծում եմ հաջորդ համաժողովին, թուրքալեզու համաժողովին։ Ռուսաստանն ինքն էլ կմասնակցի որպես թուրքական պետություն, թուրքալեզու պետություն, որովհետև բնակչության մի ստվար զանգված հենց թուրքական ծագում ունի եւ լեզուն նրանց թուրքերենն է։ Այսինքն Ռուսաստանն ու Թուրքիան գնում են որոշակի գործարքների, որը արժենում է ինչ որ մի բան կամ գուցե մեծ բան Հայաստանի համար, ինչպես եղել է պատմության ընթացքում։ Այո, ինչպես եղել է վերջին 100 տարվա ընթացքում։ Տեսեք, փոքրիկ հանրապետություններ էին ստեղծվել ռուսական կայսրության փլուզումից հետո Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը, ու երբ սկսեց փշերը հավաքել Ռուսաստանը քաղաքացիական պատերազմից դուրս գալուց հետո 20 թվականին նախ Ադրբեջանը սովետականացրեց, հետո Հայաստանը, հետո
Վրաստանը եւ բոլորը բռնի ուժով։ Երևի միայն Ադրբեջանն էր, որ շատ սիրով հանձնվեց Ռուսաստանին, սովետական Ռուսաստանին։ Ինչու՞ դա պայմանավորվածություն է Ռուսաստանի եւ Նոր Թուրքիայի միջև, Քեմալ Աթաթուրքի միջև, որովհետեւ նրանք չէին հանդուրժի, որ իրենց միջև բուֆեր լիներ, որովհետեւ սուրբ տեղը դատարկ չի լինում, այդտեղ լցվելու էր, գալու էր արևմտյան աշխարհը, գալու էր անգլոսաքսական աշխարհը, Ֆրանսիան, հա, ոնց որ թե լավ բաժանել էին այստեղ։ Վրաստանը գերմանական պրոտեկտորատ էր առաջին հանրապետության ժամանակ, մենք ֆրանսիական եւ անգլիական բարեհաճություն ունենք եւ նավթային շահերով Անգլիան էր կապված Ադրբեջանի հետ։ Այնպես որ դրա համար որոշեցին արևմուտքին դուրս մղելու համար ուղղակի ոչնչացնել սրանց անկախությունները։ Հիմա նույն process-ն են ուզում անել, հիմա ուղղակի չեն կարող կոչել, որ վերացնում են, բայց տարբեր ձևերով հիդրայի իրենց շոշափուկները պիտի տարածեն ու կենսահյութը ծծեն տարածաշրջանը։ Մենք դիմադրության ռեսուրս ունենք։ Ես կարծում եմ ունենք դիմադրության ռեսուրս։ Հենց այդ գործողությունները, որոնց մասին հիշատակվեց, գիտեք, ասել, որ ազգությամբ թուրք չէին, այո, իհարկե մենք գիտենք, որ երիտթ թուրքերի կառավարության մեջ շատերը հрьяաներ էին, եւ հիմա էլ այդպես չի կարելի այդ երևույթը բացառել, բայց ազգային ինքնության կրողի դեպքում երևի թե արյունը այնքան էլ վճռական դեր չի կատարում, գուցե այդ հրեական խելքը միավորվեց թուրքական արյան վայրագության հետ եւ նրանք կարողացան այսպես դառնալ գերինքնություն։ Ես ուզում եմ մի հարցի մասին խոսել։ Իհարկե, եթե այսպես նայում ենք, տեսեք, Ռուսաստանը մի կողմից գնում է այդ թրքացմանը, այսինքն այն վտանգը, որ ոչ Հայաստանի թրքացմանն է, եթե այսպես նայում ես ռուսական ինքնության տեսանկյունից, Ռուսաստանն էլ են տանում դեպի այդ թրքացման։ Ես օրինակ այն կարծիքին չեմ, որ ընդհանրենք Պուտինի Ռուսաստանը կամ Պուտինի վարչախումբը, որը իմիջիայլոց թուրքական լոբբի խիստ մեծ ազդեցության տակ է եւ դա ակնհայտ է, այդ լոբբին այնտեղ մեծ գումարներ է ծախսել այս 30 եւ շարունակական տարիների ընթացքում, մենք ոչինչ չենք արել, քաղաքականության մեջ գիտեք շահը նաեւ այդպես է սկսվում եւ շատ պետության ղեկավարներ նաեւ չեն արտահայտում ըստ էության իրենց ազգի շահերը։ Գիտեք, մենք օրինակ ըմբոստանում ենք, ասում ենք, որ այս իշխանությունից հետո փաստորեն Փաշինյանական Հայաստանը ունի ազգայնական այսպես ազգի հայկականությունը պահպանող եւ գերակա հայկականությունը գերակա համարող մտածում։ Ես կարծում եմ հենց այդպես էլ հիմա այսօր Ռուսաստանում այս իշխանությունները չունեն ռուսականի գերակայությունը։ Նրանք գուցե իսկապես փորձում են այդ ինչպես Լենինն էր անում եւ դա միամիտ եւ կործանարար էր ի վերջո հավատալ Աթաթուրքին, որովհետեւ հիշեք, հետո ինչ եղավ, Աթաթուրքը հեղափոխությունը չշարունակեց, չէ՞։ Եվ հեղափոխության արտահանում տեղի չունեցավ։ Նրանք ընդհանրապես ժամանակավորապես այսպես դադար վերցրին եւ շարունակում են։ Հիմա են շարունակում այդ գործընթացը, չլուծվեց Լենինի այդ դաշինքով խնդիրը։ Բայց մենք ինչ երաշխիքներ ունենք, որ այդ ռուսականությունը Հայաստանի համար։ Մենք պետք է պարզապես դադարենք մտածել, թե ռուսական շահը ով ինչպես է պաշտպանելու եւ նաեւ դադարենք մտածել, գիտեք, անգլոսաքսոնական շահը շատ է կապված նավթային խնդիրների հետ եւ վերջապես հասկանանք մի իրողություն, եթե հայկականությունը իրեն սկսի պաշտպանել, ապա ես համոզված եմ, որ այն մյուս պետությունները, ովքեր եւ 44-օրյա պատերազմին եւ այս մեկօրյա պատերազմին հավասարության շեշտ դնելով էին մեզ դիմում, տեսեք, եւ Ֆրանսիայի արտգործնախարարությունը եւ ՀՀԿ, այո, եւ պետդեպարտամենտը երկու կողմերին էր կոչանում, բայց երբ մենք ունենանք ներուժ պայքարելու եւ իսկապես ոգի, ապա մեր գործոնը կդառնա վճռորոշ։ Այսինքն մինչև Հայաստանը ինքը չպաշտպանի իր շահերը եւ չծածանի իր դրոշը, մեզ ոչ ոք չի օգնելու։ Ռուսաստանը հասկացանք շատ բարդ իրավիճակում է, բայց մեզ չի օգնելու նաեւ Ֆրանսիան, որ ինքը բավական բարդ իրավիճակում է։ Այսինքն միակ խնդիրը եւ իրոք ես վերստին ուզում եմ վերադառնալ Սարդարապատին 44-օրյա պատերազմի ժամանակ, գիտեք, մի տեսակ փորձեցին նսեմացնել Սարդարապատը, որովհետեւ Սարդարապատ ասացին, բայց իրականում հանձնում եւ պարտություն կազմակեր, բայց դա իրական Սարդարապատ չէր։ Իրական Սարդարապատը, գիտեք, միայն Ալեքսանդրապոլը չէր էլի, որ եւ այդ պայմանավորվածությունը չէր, որ թուրքերը գնացին, եթե մենք ոտքի չելնեինք, ապա թուրքը չէր գնա եւ Ալեքսանդրապոլն էլ իրենը կլիներ։ Այսինքն մենք պետք է համախմբվենք եւ կարողանանք իսկապես բանակը եւ դիվանագիտությունը դնել նույն հարթության վրա։ Տեսեք, պատերազմից հետո անցավ 1 տարի, մենք բանակի համար ոչինչ չարեցինք։ Գոնե հիմա պետք է գծել այդ գիծը եւ հասկանալ, որ մեզ պետք է ոչ միայն իհարկե նյութական զենք, 5-րդ պատերազմի, չգիտեմ, 4-րդ պատերազմի, մեզ ոգի է պետք։ Համաձայն եք, պարոն Հայրապետյան։
Այո, պարզապես Սարդարապետը 18 թվականին էր, Ալեքսանդրապոլը 20 թվականին, 18 թվականի հերոսները Սարդարապետի 20 թվականին փախչում էին, այսինքն մենք Սարդարապետուն ոտքի ելնելու շնորհիվ չէր, որ 20 թվականին կորցնում էինք։ Բայց ինչ որ բան, որ պահեցինք Սարդարապետներ եւ Նժդեհի պայքարներ լեռնային։ Եվ այսօր ուղղակի անհամարժեք է եւ 44 օրյա պատերազմի ժամանակ էլ դա երևաց, երբ որ Սարդարապետ էին ասում մեր այս պատերազմը Ադրբեջանի հետ։ Սարդարապետը պետություն չունեցող ժողովրդի երկունքի ճիճն էր, ինքը գնում էր դեպի պետականություն։ Սարդարապետացին էր մեր առաջին հանրապետությունը, որի ավարտից ընդամենը 1-2 օր անց հռչակվեց առաջին հանրապետություն։ Այսօր մենք պետություն ունենք եւ այլևս խնդիրը չպիտի ունենանք նոր Սարդարապետ կազմակերպելու կենաց մահու։ Մենք ունենք բանակ, որի ողնաշարին խփել են, բայց որը դեռևս մեր հույսն է եւ պետք է դա ամրացնել եւ ոչ թե այն կադրերը, որ մենք տեսնում ենք, դա ուղղակի ողբերգական է, դա նման է դարձյալ պետություն ունենք 20 թվականի հոկտեմբեր ամսվան, երբ որ գալիս են այդպես գրավում էին, հասան մինչև Կարս առանց կրակոցների եւ Կարսը վերցրեցին։ Պարզապես 21-րդ դարում այս նոր դարաշրջանում միայն հույսը դնել, հա, բանակի վրա, միայն հույսը դնել զինվորի վրա, այլ պետական օղակները չկարողանան այնպես կազմակերպել, որ արդյունավետ լինի այդ միանգամայն ճիշտ է, ուղղակի այդ թեմայով էի գնում։ Ես կարծում եմ բանակը 10-րդ տեղում պիտի լինի։ Առաջին հերթին 21-րդ դարում ոգու եւ հոգեվորի բանակների մասին է պետք խոսել եւ ոչ թե արձագանքը իրական բանակի, դա մեր ոգուց եւ հոգեվորից է բխում։ Տակար ենք այնտեղ, չենք կարող ունենալ, հավը չի կարող բադի չափ ձուացել, նախ պետք է բադ լինել, այսինքն խոշոր լինել, խոշոր մտքով են լինում։ Նախապատմական ժամանակներն անցել են, որ միայն եզի մուսկուլի վրա հույսը դրվի։ Փոքրիկ Իսրայելը ինչ է կարողանում անել, ամբողջ արաբական աշխարհը ասեղների վրա պահել։ Այնպես որ մենք կարող ենք մեր միտքը պակաս հզոր չէ, մենք կարող ենք դա անել, մեզ մենակ մի բան է պետք, ջախջախել մեր մեջ նստած փոխատելության մթնոլորտը, մեղավորներ փնտրելու մեր այս մարմաճը, մեզ դատավորներ կարգելու այս մարմաճը եւ գիտուններ կարծելու, որ ամեն ինչից կարող ենք խոսել, ամեն ինչի մասին կարող ենք խոսել եւ չթողնել պրոֆեսիոնալներին։ Ես կարծում եմ, որ պրոֆեսիոնալները հենց վտարվեցին պետության համակարգից եւ պետության կառավարումից եւ տեղի ունեցավ այս երևույթը։ Իսկ ասեմ Սարդարապետ եզրույթը երբ օգտագործում ենք պատմականորեն այսպես, դա ճիշտն ասած ոչ միայն պետություն ծնելու, այլ դա դիմադրելու կարողունակությունն էր եւ դա միտք էր։ Իմ կարծիքով Սարդարապետում մեր հաղթանակը ոչ թե զենքի հաղթանակ էր, այլ ոգու հաղթանակ էր։ Դրա համար ես կարծում հիմա եթե մենք պետական միտքը միավորենք ոգու հետ, ապա դաշնակիցներ կգտնվեն եւ հայկականությունը այսպես չի դառնա թեր ինքնություն։ Շնորհակալ եմ քննարկման համար։ Ես հիշեցնեմ, զրուցում էի հասարակական քաղաքական գործիչ Նարինե Դիլբարյանի եւ Պահպանողական կուսակցության ղեկավար Միքայել Հայրապետյանի հետ։ Իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։